Արցիերկու նախարարներին, եթե կարելի, առաջինը պարոն Լավրովին, պարոն Լավրով ռուսական լրատվամիջոցներում հղումանելով եւ Կրեմլի եւ Ռուսաստանի արտգործնախարարության իրենց աղբյուրներին հրապարակումներ եղան, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը մերժել են Կազանի փաստաթուղթը։ Խնդրում եմ ասեք, դա ճիշտ է թե ոչ, եւ երկրորդ հարցը Էդվարդ Նալբանդյանին, պարոն նախարար, կարծիքներ հնչեցին, որ ապրիլյան պատերազմից առաջ դրա ընթացքում եւ հետո արտգործնախարարությունը եւ անձամբ արտգործնախարարը հայտնի չէ ինչով էր զբաղվում. Խնդրում եմ ձեր տեսակետը այս մասին, շնորհակալություն։ Ну, мой ответ на ваш вопрос очень простой. Как непосредственный участник тех событий, могу сказать, что Армения казанский документ не отвергал. Մինչև ինձ վերաբերող հարցին պատասխանել, ես ցանկանայի ասել, որ Պաստորեն իմ գործընկերը հաստատեց, որ Հայաստանը չէ, որ մերժել է, այսինքն Ադրբեջանն է, որ մերժել էր, բայց նույն հետքայլը կամ մերժումը Ադրբեջան արեց ոչ միայն Կազանում, այլ Կազանից առաջ, ինչպես ես բազմիցս ասել եմ, Սոչիում, Սոչիից առաջ Մոսկվայում, Մոսկվայից առաջ Աստրախանում, Աստրախանից առաջ Սանկտպետերբուրգում եւ այլն։ Եվ այդպես կարող են գնալ հասնել 10 տարի առաջ նաև Փարիզում, երբ որ Փարիզի բանակցություններն էին գնում։ Իրականությունը սա է։ Իսկ ինչ վերաբերում է քննադատություններին, գիտեք, այսինքն եթե այդ քննադատները կարծում են, որ բոլոր քայլերի մասին ինչ որ անում է արտգործնախարարությունը կամ հայ դիվանագետները պետք է մենք հրապարակենք, ապա հեռու են դիվանագիտության էությունից կամ մեր աշխատանքի բնույթի ընկալումից, եւ այստեղ գաղտնի կամ ոչ գաղտնի մասին չէ, ուղղակի ավելի արդյունավետ աշխատանքի մասին է։ Եվ եթե այդ նույն քննադատները նայեն մեր կայքեջը արտգործնախարարության, ապա գոնե այն մասով, ինչ որ հրապարակված է, կտեսնեն, որ ինչպես դուք ասում եք, իրադարձություններից առաջ, ընթացքում եւ հետո, առաջ 1 օր առաջ, 2 օր առաջ, մամսի 30-ին ես Ժնևում էի եւ ելույթ ունեցա Սիրիայի փաստականների նվիրված արտգործնախարարների հանդիպմանը, 31-ից 2-ը միացա Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորած պատվիրակությանը, ամսի 3-ին արդեն Երևանում ընդունում էի մի քանի պատվիրակություններ, ներառյալ նաև, ինչքան հիշում եմ, Կնեսետի ուրեմն պատվիրակությանը, ամսի 4-ին Փարիզում Ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարի հետ էի հանդիպում եւ համապատասխան փաստաթղթեր ստորագրում, ամսի 5-ից 7-ը Բեռլինում էի նախագահի հետ պաշտոնական այցելության ընթացքում, ամսի 8-ին արդեն Մոսկվայում հանդիպում էի Լավրովի եւ Բորդյուժայի հետ եւ ԱՊՀ արտգործնախարարների հանդիպմանն էի մասնակցում, ամսի 9-ին Երևանում ընդունում էի եռանախագահողներին, դրանից հետո գլխավոր քարտուղարի ՄԱԿ-ի տեղակալին, դրանից հետո այցելություն Պեկին եւ այլն։ Բայց այս ընթացքում նաեւ մոտ 4 տասնյակ հեռախոսազրույցներ են եղել, որոնք նվիրված են եղել հենց այս իրադարձություններին, այս ճգնաժամին, եւ ինչպես ասացի, առաջի վարկյաններից, հենց որ այս ագրեսիան սանձազերծվեց, առաջի կապը հաստատվել էր հենց արտգործնախարար Լավրովի հետ, եւ շարունակվել էին այլ իմ գործընկերների հետ տարբեր երկրների, տարբեր միջազգային կառույցների, սա միայն արտգործնախարարի մասով, բայց մեծ ծավալի աշխատանք են կատարում մեր դիվանագետները, թե արտգործնախարարության, կենտրոնական ապարատի, թե դեսպանությունների կողմից։ Հենց որ, գիտեք ինչ, կառուցողական քննադատությունը մենք լրջորեն ենք մոտենում եւ լրջորեն ուսումնասիրում ենք եւ փորձում ենք շտկել, այո, նաեւ բացթողումները, բայց երբ որ ինչպես այն ինչ որ դուք եք մեջ բերում, ձեր մասին չէ, դուք մեջ բերեցիք ինչ որ, կարծում եմ, դա ձեր կարծիքը չէ, այլ նա ինչ որ որոշ քննադատներ ասում են, ապա դա շինցու ես սին քննադատություն է։ Շնորհակալություն։